Երազեիք, որ մի օր կհայտնվեք։ Բոլոր սցենարներն էլ հաշվառված եղել են, բայց անակնկալներ կային ամեն դեպքում։ Ինչ փոխեց ԱԱԾ-1.20-ը ձեր կյանքում, այս ժամանակահատվածը, կալանքը։ Իրականության մեջ, երեխեք, ուզում եմ առաջին հերթին ես շնորհակալություն հայտնեմ ձեզ, լրատվամիջոցներին, իմ փաստաբաններին, հոգևոր եղբայրներիս, ամենայն հայոց կաթողիկոսի գլխավորությամբ, մեր հասարակական, քաղաքական, հանրային գործիչներին, բոլորին, ովքեր որ այս ընթացքում աջակցել են եկեղեցուն, մեր եկեղեցականներին եւ չեն կորցրել հավատքը այն մարդկանց նկատմամբ, ովքեր ապօրինաբար հայտնվել են կալանավայրերում։ Ընդհանրապես ես հիշում եմ, որ կալանավայրերը ասում էին ուղղիչ աշխատանքային գաղութներ, ուրախ եմ ասելու, որ ես անուղղելի եմ մնացել, չեմ ուղղվել այդ առումով, իմ հայացքների, իմ դիրքորոշումների մեջ ոչինչ չի փոխվել։ Ինչով էիք զբաղվում, 1.20-ը բոլորի համար փակ է, սրբազան, ինչով էիք զբաղվում։ Հատկապես որ Կալանքի սրբազաններով ժամանակահատվածում։ նույն խցում էիք, այս Կարդում էինք, մտածում էինք, խոսում էինք։ Ինչ էիք Արշակ մտածում, Սրբազան, կիսվեք դատարանը էլի ձեր խափանման միջոցը փոխվեց, մինչ այս փոխելը, այսպես տարածում են, հա, փաստաբաններ, որ սա քաղաքական ավելի շատ հետապնդում է։ Ինչով է պայմանավորված, արդյոք կապում եք սա նախընտրական այս իրավիճակի հետ, որ փոխվեց խափանման միջոցը ձեր։ Դժվարանում եմ ասել, սուտ կասեմ, եթե ինչ որ որոշակի պնդում կատարեմ, չգիտեմ ինչով է պայմանավորված, հեղինակներին պետք է հարցնել, թե ինչով է պայմանավորված, ես միայն գիտեմ, որ այն ինչ որ բոլորդ գիտեք, որ այն ամենը ինչ որ վերագրվել է ինձ, վերագրվում է, բացարձակապես կապ չունի իրականության հետ եւ ընդամենը փորձ է ահաբեկելու, փորձ է վախ ներշնչելու, որը իհարկե որևէ ազդեցություն չի կարող ունենալ։ Ուրախ եք, որ մեկուսարանում չեք այլևս։ Ես մեկուսարանում էլ ուրախ էի։ Փաստորեն Բագրատ Սրբազանը մնաց միայնակ, Արշակ Սրբազան։ Այո, ամենամեծ ափսոսանքը նաև այս պահին այդ է ինձ համար, որ Բագրատ Սրբազանը խցում առանձին մնաց, եւ ուզում եմ, որ ամենքս էլ աղոթենք Բագրատ Սրբազանի հոգու ամրության, պնդության համար, որը իհարկե այս ընթացքում չի պակասել, ես կարող եմ ասել, եւ Աստված տա, մի օր մենք բոլորս մեր համառ ցանկությունների արդյունքը կտեսնենք։ Մի բան գիտեմ, ասեմ, ավարտենք, վերջը լավ է լինելու, եթե լավ չէ, ուրեմն վերջը չէ։ Սրբազան կաթողիկոսին էլ էս ընթացքում մեղադրանք առաջադրվեց եւ 7 հոգեւորականի, հավանաբար տեղյակ եք, դատանի որոշումը այսպես չկատարելու հոդվածով։ Դուք ինչպես եք սա գնահատում ու մինչեւ ուր կհասնեն Եկեք մանրամասների մեջ, իշխանությունները։ եկեք մանրամասների մեջ միջամուխ չլինեմ, բայց այո, ես կարող եմ ասել, որ դա հերթական հակաեկեղեցական արշավի դրսևորումն է, դատապարտալի արշավի դրսևորումն է, որը համոզված եմ, որևէ արդյունք չի ունենալու։ Իրենց համար ցանկալի։ Ահա, Սրբազան, բանտով, մեղադրանքներով, օրինակ, չգիտեմ, գործերով, քրեական, հոգևորականներին, այդ մեթոդը հոգևորականներին ճնշելու առումով աշխատում է, ուզում եմ դրա մասին Ես մի բան կարող եմ ասել, դա նրանց ճնշելու ես համար մի է։ բան կարող եմ ասել, որ Գրիգոր Լուսավորիչը, իհարկե որևէ մեկս հավակնություն չունենք համեմատվելու Լուսավորչի հետ, մինչև քրիստոնեության պետական կրոն հռչակումը 13 կամ 14 տարի Խոր Վիրապի վիրապում, Խոր Վիրապում գտնվեց։ Նու, դա որքան էլ անսպասելի, ամենայն դեպս օրինաչափ երևույթ է, յուրաքանչյուր անձ պետք է պատրաստ լինի իր համոզումների, իր կարծիքի համար վճարել, անգամ եթե դա արժենալու է ազատազրկում։ Այդպես ստացվում է, այդպես լինում է։ Սրբազան, Սրբազան ինչպես հայր։ գիտեք, արդեն 12 եպիսկոպոսներից, ովքեր միացել էին այսպես այդ բարենորոգման ծրագրին, Հովնան եպիսկոպոսը հետ է կանգնել, անգամ մասնակցել է Ավստրիայում այդ եպիսկոպոսաց ժողովին, տեղեկություններ կան, որ քանի որ այսպես Փաշինյանը ընտրական պրոցեսով պայմանավորված այսպես պաուզա են վերցրել այս հակաեկեղեցական արշավում, մյուս այսպես այդ հոգևորականներն էլ են լավ վիճակում չեն, կարծես փոշմանել են, ուզում են նորից հետ դառնան, ինչպես է գնահատում սա։ Օրինակ, եթե փոշմանեն որպես նաև հոգևորական, իրենք կարող են նորից վերադառնալ, ինչպես կաթողիկոսն է անընդհատ ասել, հետդարձի ճանապարհ հետդարձարեք եւ մի մտեք այս ճանապարհի մեջ։ Դա հնարավոր համարում եք։ Ну, ես դա կհամարեմ միակ խելամիտ լուծումը այս իրավիճակում, բայց երբ որ այդպիսի առաջարկություն լինի, ես կարծում եմ այդ ժամանակ պետք է խոսենք այդ մասին։ Սրբազան հայր, Արման Սարոյանը ինչու է ձեզ այդքան ատում։ Ձեր վերաբերյալ ամենակեղտոտ հայտարարությունները, այսպես ասած, միայն նա է անում։ Ձեր հարաբերությունները ինչպիսին են եղել կաթողիկոսի հետ։ Եվ նա ձեզ վերագրող հայտարարություններ է արել հարցազրույցներում, լրացնեմ, հա, մասնավորապես ասել է, որ այն 18 թվականի նոր հայրապետ, նոր Հայաստան շարժումը որ կար, դուք մասնակցություն եք ունեցել դրա հետ, իրեն ասել եք, արեք ինչ որ գործողություններ անենք, կաթողիկոսը փոխվի։ Բացի այդ նաև ասում է, որ Ինձ թվում է, արդեն գիտեմ ինչ եք ասելու։ Եվ այն տեսանյութը հայտնի, որ վերագրվում է ձեզ, նա ասում է, որ կաթողիկոսն է տարածել դա։ Գիտեք ինչ, ինձ թվում է յուրաքանչյուր անձի թույլ տված արտահայտությունները բնորոշում են իրեն, եւ ես լրացուցիչ ջանք չեմ գործադրի ինչ որ մեկին բնորոշելու համար։ Հիմա դուք լսել եք ինչ է ասվել, ինչ է արվել, մարդու վարքագիծը, հանրային վարքագիծը տեսանելի է, դուք ինքներդ հետևություն արեք, ես զերծ կմնամ որևէ գնահատական տալուց, առավել ևս, երբ մեր մշակույթում ննջեցյալների մասին ոչինչ խոսելու անհրաժեշտություն չկա։ Բայց նա ննջեցյալ չէ։ Դե ննջեցյալները տարբեր են լինում։ Սրբազան հարցեր, Մայր Աթորի դեմ Փաշինյանի այս գործողությունները, որ սկսվեցին, գործընթացը, հա, որը Փաշինյանը կոչում է բարենորոգում, ներողություն, Եկեք քայլենք, երեխեք։ Քայլենք Վաղարշապատ։ Տեսեք, երբ Մայր Աթորի դեմ Փաշինյանի ծրագիրը սկսվեց, մարդիկ այսպիսի կանխատեսումներ ունեն, որ այս այսպես են ասում, որ հա, այս պայքարի, պատերազմի արդյունքը կլինի այն, որ Փաշինյանը կհաղթի, կաթողիկոսը կհեռանա եւ սա էլ կավարտվի այսպես Նիկոլ Փաշինյանի հաղթանակով, նկատի ունեն, որ կաթողիկոսը կհեռանա կամ չգիտեմ, գուցե կձերբակալեն եւ այլն։ Ձեր կանխատեսումներով կամ ձեր կարծիքով ինչով կավարտվի այս առճակատումը։ Դուք բացառում, դուք հնարավոր համարում եք, որ կաթողիկոսը կնահանջի եւ որպես հարցի հավելում էլի կհեռանա ի վերջո վեհարանից։ Ի վերջո միջազգային փորձաքննությունները հաստատեցին, Բայց դա հավելում չէ, նոր հարց է։ Բայց փաստացի ըստ էության իրավաբանների համար դա նշանակություն չունի։ Չէ, բայց Սրբազան, իմ հարցին կպատասխանեք, ինչով կավարտվի ի վերջո դա ձեր կանխատեսմամբ։ Տեսեք, ես զերծ կմնայի հաղթանակ պարտություն եզրույթների օգտագործմամբ այս դեպքում։ Այն ինչ որ կատարվում է, սա ուղղակի խայտառակություն է, եւ սա չի հարվածում միայն եկեղեցու հիմքերին, հարվածում է պետության հիմքերին, ազգի հիմքերին։ Գիտեք, ազգ, պետություն հասկացությունները որոշակի պարունակություն, բովանդակություն ունեցող հասկացություններ են։ Եվ եթե դրանցից դուրս բերենք կրոնական համոզումը, որոշակի էլեմենտներ, տակը ոչինչ չի մնալու։ Հիմա եթե մենք պիտի համարենք հաղթանակ, որ ժողովրդի կրոնական համոզումի, կրոնական ինստիտուտի ամենամեծ ինստիտուտի նկատմամբ ինչ որ ոտնձգություն է կատարում եւ դա որոշակի հաջողություն է ունենում, դա հաղթանակ է, ես կարծում եմ դա խորապես պիռոսյան հաղթանակ է։ Ոչ մի հաղթանակ չի կարող այդպես կերտվել։ Իսկ ինչ վերաբերում է հաստատակամությանը մեր եկեղեցականներին, ամենայն հայոց կաթողիկոսին, ես ասել եմ վերջին մամուլի ասուլիսի ժամանակ, որ այն ինչ որ ես տեսել եմ, այն ինչին որ ես համոզված եմ, հնարավոր չէ, որ հետ քայլ կատարվի եւ նահանջ կատարվի թե կաթողիկոսի կողմից եւ թե այն իմ հոգեւոր եղբայրների կողմից, ովքեր իրենց համոզումները հրապարակայնորեն արտահայտել Բայց մտավախություն չունեք, որ ընտրություններին, եթե իշխանությունը նորից վերընտրվի, իրենց դիրքերը կամրապնդվեն եւ ավելի այսպես հուժկու այս գործընթացները կիրականացնեն։ Գիտեք ինչ, ես չեմ ուզում կանխատեսել, հատկապես երևույթներ կա, որոնք հիշեցնում են այդ հիմա գարնանամուտ է, չէ՞, գարնանամուտին այս ձմեռային ցրտից արթնացած ճանճի շարժումները, որոնք որևէ տրամաբանության մեջ չեն տեղավորվում։ Հիմա երբեմն իշխանությունների գործելաոճը ինձ դա է հիշեցնում։ Վարքագիծը որևէ տրամաբանության չի դիմանում։ Համենայն դեպս ես դժվարանում եմ գնահատել դա։ Ինչ է արվում, ինչի համար է արվում, ինչի վրա է վիճակը նետվում, դժվարանում եմ ասել։ Եւ Պոլսո հայոց պատրիարքը առաջարկել է կաթողիկոսին սինոդական կառույց ստեղծել, դրան ինչպես եք դուք մոտենում, արդյոք ընդունելի է ձեզ համար, որ կաթողիկոսին զուգահեռ նաեւ այդ խորհուրդը լինի։ Որ լինեն նաեւ Փաշինյանի միացած հոգեվորականները այդ կազմում։ Տեսեք, յուրաքանչյուրը մեր եկեղեցականներից կարծիք, դիրքորոշում է արտահայտում, Պոլսո պատրիարքն էր, Պոլսի պատրիարքն է, ինքն էլ ազատ է եղել իր դիրքորոշումը արտահայտել։ Այլ հարց է, որքանով դա ընկալելի է, ընդունելի է, թե ընդունելի չէ։ Այս իրավիճակի մեջ կարծում եմ, որ այդ չէր այն առաջարկը, որ պետք է հնչեցվեր։ Հիմա մենք բոլորովին այլ կացության մեջ ենք գտնվում եւ պետք է այդ կացությանը համարժեք արձագանքներ արվեր։ Տարօրինակ չէր, որ դրանից, այդ հայտարարությունից որոշ ժամանակ առաջ բոլորովին այլ հայտարարություններ արել Պոլսո պատրիարքը եւ ասել էր, որ ընդունելի չէ իշխանությունների այդ ճնշումները եկեղեցու եւ կաթողիկոսի նկատմամբ։ Ինչու դիրքորոշման նման փոփոխություն կա։ Բանալի բառը տարօրինակն էր։ Վերջագույն հոգևոր խորհրդի անդամ եք, Սահակ Սրբազանը նշել էր, որ հեղինակազրկված է Գերագույն հոգևոր խորհուրդը։ Ձեր դիրքորոշումը ինչպիսին է եւ արդյոք այս հայտարարությունները հակաեկեղեցական արշավի շրջանակներում չեն տեղավորվում։ Գիտեք, հոգեբանության մեջ մի եզրույթ կա պրոյեկտում։ Յուրաքանչյուրը փորձում է կամ կարծում է, որ այն հոգեվիճակը, որը ինքը կրում է, դա համընդհանուր երևույթ է։ Հիմա ես կարծում եմ, մենք այդ դեպքում գործ ունենք այդ հոգեբանական եզրույթի հետ։ Եթե հեղինակազրկվել է, ինքն է հոգևոր խորհրդի ատենապետը։ Կարող է ինքը այդպիսի զգացումներ ունի, ես այդպիսի զգացումներ չեմ ունեցել, ընդհակառակը այս ընթացքում Գերագույն հոգևոր խորհրդի թե հեղինակությունը, թե վարկանիշը անհամեմատ ավելի բարձր է։ Եվ դուք լրագրողներ եք, հանրային ընկալումներին շատ ավելի ծանոթ եք, կարծում եմ կհաստատեք իմ մասը։ Ի վերջո եք հակընդդեմ հայց ներկայացնել կեղծված տեսանյութի տարածման, ի վերջո հերքելու, հա, նաև ձեր անվան հետ։ Ում համար հերքեմ։ Հանրությունը կարծում եմ միարժեք ես բացարձակապես Հայաստանում գոյություն ունեցող արդարադատության նկատմամբ վստահություն չունեմ եւ չեմ կարծում, որ իմ նկատմամբ վստահությունը պետքա դատարանի որոշումով վերականգնվի։ Հանրային ընկալումների մեջ ես դա տեսնում եմ, զգում եմ եւ դրանով ես լիարժեքորեն բավարարված եմ։ Առայժմ ես ձեռնպահ կմնամ այդ ուղղությամբ որևէ այլ քայլ անեմ։ Փորձաքննությունները եկել են հանրային լայն շրջանակներում։ Դե փառք Աստծու մենք քննիչների համար չէ որ աշխատում ենք։ Սրբազան, ձեր հոգևոր ծառայությունը շարունակելու եք Էջմիածնում, թե սահմանափակումներ են դրված։ Հիմա ես առիթ չեմ ունեցել փաստաբանների հետ խոսեմ, հասկանամ ինչ սանկցիաներ են կիրառում։ Բայց դուք դիվանապետի պարտականություններն էլի ստանձնելու եք, թե հիմա որ գնալ։ Դա նշանակողը, ազատողը ամենայն հայոց կաթողիկոսն է։ Այսինքն չէ, նկատի ունեմ սահմանափակում չկա այդ պարտականությունները կատարելու։ Ես հիմա նոր դուրս եկա, ես տեղյակ չեմ։ Եթե տեղյակ եք, ասեք։ Հոգևոր խորհրդում ով է առաջարկել, որպեսզի կարգալույծ անել։ Դժբախտաբար ես խցից օնլայն հետևելու հնարավորություն չունեի։ Իսկ դուք տեղ եք Վաղարշապատ առաջին բանը ի՞նչն է լինելու, որ անելու եք։ Ինչ եմ անելու։ Գնանք, կտեսնենք էլի։ Դե վեհարան, վեհափառին տեսնել, քանի որ փաստաբանները նշեցին, որ վեհափառը գործող վկայի կարգավիճակ չունի, ձեզ Դեռ 20 կիլոմետր 20 րոպե ժամանակ ունեմ, կհասցնեմ մտածեմ։ Եվ դուք տեղյակ եք, որ այս կառույցը մի թուղթ է հրապարակել լրատվամիջոցներից մեկի միջոցով եւ նշում է, որ ամենայն հայոց կաթողիկոսի եղբայրը ԿԳԲ-ի գործակալ է, Կարո մականվամբ, դրա հետ կապված ինչ կասեք, այդ թուղթը ինչ որ Ինձ թվում է դրա մասին բավականաչափ խոսվել է, ասվել է, եւ հատկապես եկեղեցու դեմ իրականացվող արշավի շրջանակներում այլևս կարիք չկա ես գնահատականներ տամ, հերթական դրսևորումն է։ Ստորագրված թուղթ հրապարակեցին, որ Աննա ջան, կներես, բան եմ ճշտում, ստորագրված թուղթ հրապարակեցին, որ Եզրաս Սրբազանը հանձն է առել հատուկ ծառայության հետ համագործակցել։ Այդ մասին հրապարակում հերքում չի եղել։ Եղել է թե չի եղել։ Իսկ այդ ստորագրված թուղթը Եղել է թե չի եղել։ Ստորագրությունը կեղծ է եղել։ Եղել է հերքում թե չի եղել։ Դե հիմա ինձնից ինչ եք ուզում։ Ուզում եք, որ ես ուրիշ բան ասեմ։ Հերքում եղել է։ Սովետական տարիներին մշտապես համագործակցել են հատկապես բարձրաստիճան հոգևորականները հատուկ ծառայությունների հետ։ Այդ մասին հերքում եղել է եւ ես կարծում եմ կարիք չկա այդ մասին ես որևէ արտահայտություն թույլ տամ։ Հերքվել է եւ գիտեք, թե համատեքստը ինչ է, եկեղեցու նկատմամբ ինչպիսի գործողություններ են արվել, դրանցից հերթականներ։ Այստեղ պահվելու ընթացքում հատուկ վերաբերմունք ձեր նկատմամբ եղել է աշխատակիցների կողմից, ինչպես է եղել վերաբերմունքը սրբազան։ Շատ լավ։ Հարգալի։ Ահա։ Զարմանում եք։ Զարմանում եք։ Շնորհակալություն, երեխեք ջան։ Շատ շնորհակալ եմ, զգացված եմ։ Կներեք, որ այս ակամա իրավիճակում, ակամա այնպես ստացվեց, որ ձեզ էլ նեղություն տվեցինք այսօր այս պահին այստեղ գտնվելու համար։ Շնորհակալ եմ։